աշխար ու երազանքներ, անկումներ ու վերերքներ, բայց միշտ էլ պետք է առաջ շարժվեր, որ տեսնեն փայլը քո աչքերի, հաղթանակի ճանապարհի, ինչ է լինի պայքարի. Ես ունեմ իմ փոքրիկ տունը, արվեստում իմ միան գյունը, բայց ես ուզում եմ սավառնել էլ ավելի, միշտ էլ կա դժվարությունը, կարևորը ցանկությունն է հասնելու վերելքների, լույս լինել, որը չի մարի ճանապարհի. Կարևորը ցանկությունն է հասնելու վերելքներին.